Amen. Հայաստանից 1000-ավոր կիլոմետրեր հեռու եւս մեկ ընտանիքի հիմնակարը դրվեց։ Ու ես համոզված եմ, որ այս առաջին կաթիլ ընտանիք ստեղծվելու լինելու է օվկիանոս սիրո ու ջերմության։ Փող այդ կյանքի նորեջը լցված լինի երջանկությամբ, սիրով եւ լույսով։ Ես գիշերին ես ման եմ գալիս։ Ոչ մեկ ինձ մի հուշի տալիս։ Ման եմ գալիս անծանոթ մեկին, որ ես գիշեր լինի